Բարի երեկո, հարգարժան հեռուստատիտողներ, Փագագիզն է եթերում։ Սա 2008-ի մեր վերջին հանդիպումն է։ Ամբողջ տարվա ընթացքում այս տաղավարում տարբեր ոլորտները ներկայացնող անձանց հետ մենք խոսեցինք մեր ձեռքբերումներից, հիասթափություններից, անելիքներից, արվածից։ Կարծում եմ տրամաբանական է, որ այսօր ևս պիտի քննարկենք, թե ընդհանրապես 2008-ը ինչպիսին է Շիրակի մարզի համար, և բնական է, որ այդ հարցը պիտի քննարկեմ հենց Շիրակի մարզպետ Տիկին Լիդանանյանի հետ։ Համեցեք իմ հյուրը, Լիդանանյան։ Բարի երեկո, Տիկին Նանյան, և շնորհակալություն, որ մեր հրավերը չմերժեցիք։ Տիկին Նանյան, սկսենք հենց այդ ընդհանուր բնութագրից, ինչպես կբնութագրեք 2008-ը Շիրակի մարզի համար։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, ես 2008 թվականը Շիրակի մարզի համար և ամբողջ հանրապետության համար գնահատում եմ բավարար, այսինքն գտնում եմ, որ բավականին աշխատանքներ է իրականացվել մարզի զարգացման, բնակարանային ԲԳՎ-ի ծրագրի իրականացման, դպրոցաշինության, գազամատակարարման, այսինքն գազաֆիկացման, ճանապարհաշինարարության և տարբեր ոլորտներում։ Ինչն է հարցը, միայն այն բանը, որ 2008 թվականին կառավարության արտագնանիստում քննարկվեց և հայեցակարգ մշակվեց մինչև 2012 թվականը մեր անօթևան քաղաքացիներին բնակարանով ապահովելու հարցը, դա ինձ թվում է, թե մեծ ձեռքբերում էր մեր մարզի ազգաբնակության համար, ամենացավոտ հարցը, որ տարիներ շարունակ չենք կարողացել դա իրականացնենք։ Իհարկե եղել են տարբեր տարիների ընթացքում և բնակարանաշինարարություն, եղել է և ԲԳՎ-ի տրամադրում, տարբեր կազմակերպությունների միջոցով նորից բնակարանների տրամադրում, բայց այսպիսի խոշոր ծրագրերի ընդունում երբևիցե պետության կողմից երբևիցե չի եղել։ Ես ասեմ, որ միայն 2009 թվականի համար բնակարանաշինության համար հատկացվել է շուրջ 6 միլիարդ դրամ։ Տիկին Նանյան, պիտի ընդմիջեմ ձեզ, ինչ առումով, որ այսպես խոսակցություններ են արդեն ծավալվել նույնիսկ հանրապետական մամուլում, որ կապված իս ֆինանսական ճգնաժամի հետ, վտանգվում է նաև Աղետի Կոտու բնակարանաշինության ծրագիրը, շոշափելի ակունք հիմք ունեն այս խոսակցությունները։ Գիտեք, դա ես ասեմ, որ դա վտանգվել է լրիվությամբ, հնարավոր չէ, որովհետև ճիշտ է, պետակով պետությունը գումարներ է տրամադրել, բայց ինչպես գիտեք, սա մասնավոր ձեռնարկատերի հաշվին պետք է իրականացվի բնակարանային շինարարությունը և իհարկե պետությունը տարիների ընթացքում պետք է որպես վարկ փակի ձեռնարկատերերի արդեն ձեռներեցների ներդրած գումարները, իհարկե տոկոսով։ Ինչն է հարցը, որ հետպես խոսում, իհարկե ճգնաժամը նաև ազդել է մեր հարանապետության վրա, այդու նաև մեր մարզի վրա, բայց որ ասենք դա վտանգի տակ է դրել, ես չգիտեմ ովքեր են խոսում, ինչի են խոսում, դա գտնում եմ ճիշտ չեն արտահայտում դա, որտեղ արդեն իսկ հայտարված է մրցույթը շահած է, արդեն իսկ քանդույցներ են իրականացում, որպեսզի դրանց հիմքերի վրա կարողանան բնակարանային շինարարություն իրականացնեն։ Ես չեմ կարող ասել, որ օրինակ նախատեսված էր 2009-10 թվականներին հիմնական 60-70% շինարարության իրականացնել, չեմ կարող ասել, որ դա այդպես կլինի, կարող է պատահի 50% լինի, որոշ չափով չհամարվի, այսինքն նախատեսվածի չափ չլինի, բայց որ դա արվելու է միանշանակ է և դա կարևոր մեր հանրապետության նախագահի ծրագրերից, ասեմ, առաջնայիններից մեկն է համարվում։ Եվ ամեն ինչ պիտի արվի, որ եվ հանրապետության նախագահի կողմից ամեն ինչ արվում է, որպեսի այդ բնակարանային շինարարությունը իրականացվի և ի վերջո մեր քաղաքը, մեր մարզը զերպազատվի բանտարկներից և մարդիկ ունենան իրենց տանիք, իրենց գլխի վերևում։ Սա է կարևորը, որ մենք ձեռք բերեցինք և կարողացանք, իհարկե սա արդեն 2009 թվականի պետական բյուջեի նախագծի մեջ արդեն մտել է սա։
Տիկինն փաստորեն 2008-ը առանձնացավ նաև նրանով, որ այսպես երկրաշարժի 20-ամյա տարելիցի առիթով լայնամասշտաբ միջոցառումներ իրականացվեցին, նաև ծրագրեր, և ամրագրվեց, որ սա ոչ միայն հիշատակի տուրք էր զոհվածներին այդ տխուր օրվան, այլ նաև սահման պիտի գծեր և պիտի աղետի կոտին ամփոփվեր 2008-ով։ Դուք հավատո՞ւմ եք, որ մենք կձերբազատվենք այդ աղետի կոտի հասկացությունից։ Այսինքն դուք հարց եք տալի, թե արդեն դեկտեմբերի 7-ից ձերբազատվեցինք։ Չէ, կոնկրետ հենց 7-ի մասին չէ խոսքը։ Այսինքն հենց հիմի կամ 2009-ի հունվարի 1-ի դրությամբ։ Այսինքն այն ծրագրերը, որոնք ասվում է, որ պիտի իրականացնենք, և այլևս աղետի կոտի չպիտի լինի, հավատո՞ւմ եք, որ այդ ծրագրերը իրատեսական են։ Դա այդ ծրագրից հենց ամենահիմնականը դա բնակարանային շինությունն է։ Այս միայն բնակարանաշինությունով չէ աղետի կոտին վերականգնվում։ Ես դա շատ լավ հասկանում եմ, որ միայն բնակարանային շինարարություն չէ, և աղետի գոտին հենց աշխատատեղերի վերականգնման հարցն է, աղետի գոտին հենց մարդկանց սոցիալական պայմանների բարելավման հարցն է, հենց մեր դաշմանդամների, մեր թոշակառուների, մեր նպաստառունների բարվոք պայմաններն են։ Եթե դեմ չեք, ավելի մանրամասն յուրաքանչյուր ոլորտին, ընդհանրապես աշխատատեղերի հետ կապված, քաղաքում արդյունաբերական դիմակիցը զարգացնելու հետ կապված, ինչ ծրագրեր կա։ Գիտեք, ես ուզում եմ ընդհանրապես դա այդ մասին խոսեմ, այս մեր իհարկե շատ մարդիկ են մտածում և խոսում, որ ինչի համար չեն կարողանում վերականգնել տեքստիլ կոմբինատի նախկին աշխատատեղերը, կամ մանվածքային ֆաբրիկան, կամ տրիկոտաժը, կամ մյուս արդյունաբերական ձեռնարկությունները, որոնք որ իրոք ունեցել ենք։ Ես ասեմ, որ եթե մենք ունենանք կոնկրետ հիմի թեկուս կտորի արտադրություն, կամ թեկուս գուլպայի, կամ մյուս թեթև արդյունաբերության որևիցե ճյուղի, դա մենք պետք է կարողանանք փաստորեն այնպիսի այդ արտադրանքը արտադրենք, նախ մրցունակ լինի դրսի ներկրված ապրանքի հետ, այսինքն համաշխարհային շուկայում ինչ-որ դա այդ որակը լինում է դրա հետ, բացի դրանից ի վերջո ինքնարժեքը պետք է ցածր լինի, որպեսզի գնային գների հետ համապատասխան նաև փաստորեն պակաս լինի, որ մենք ունենանք շահույթ և կարողանանք աշխատատեղ զբաղ, այսինքն շուկայում մրցունակ լինի։ Ես դրա համար ուզում եմ ասեմ, որ այդպիսի խոշոր, այդպիսի գիգանտ կազմակերպություններ կամ այդպիսի գործարաններ, ֆաբրիկաների ստեղծելը դա շահավետ չէ և դա աննպատակահարմար է։ Այ ուրիշ հարց է, որ մենք փոքր այդ ձեռնարկատերերին, որոնք որ մենք ունենք բավական, իհարկե, որոնք որ նորից էլի մրցունակ չեմ ու ձեր դուք եք ասում շուկայում, և չունենք այդքան աշխատատեղեր, որոնք դրանք կարողանան գրավեն, կամ իհարկե մեր ժողովուրդը բոլոր այդ համակարգում աշխատի, հարցուլուծվի, դա չի լինի։ Հետո ես ձեզ ասեմ, որ ի վերջո դա ձեռնարկատերերի գործունեության հարց է, այսինքն դա իմ, ձեր և մյուս քաղաքացիների մտահղացման և իրագործման հարցն է։ Այդ երևի գիտեք, որ մեր էկոնոմիկայի հնապարոն Երիցյանը, նախարար, անընդհատ այդ տեխնոպարկի մասին է խոսում, և նրա հիմնական իդեան որն է, որ այդպիսի մանր, իհարկե ոչ այդպես խոշոր կազմակերպություններ ստեղծվի, որպեսզի մարդկանց աշխատատեղեր ստեղծվի, իհարկե մենք առայժմ ոչ մի կոնկրետ քայլ չկա արված այդ բնագավառում, ես ուզում եմ, որ դա ճշգրիտ իմանան, որովհետև մարդկանց մոտ ինչ-որ մի այտենց հավատ չկա, որ այստեղ գումարներ ներդնեն և այստեղ կարողանան աշխատատեղեր ստեղծեն, զարգացնեն մեր մարզը, երևի դա ավելի շատ գլոբալ, այսինքն ավելի բան է պետք մտածել, որպեսզի կարողանան մարդիկ հավատ ունենան և կարողանան այստեղ ձեռնարկատիրական գործունեություն ծավալեն։ Տիկինն, ինչու ռիսկային կոտի է համարվում Շիրակի մարզը, թե այլ խնդիր կա, որ անվստահություն այնուամենայնիվ կա։ Գիտեք ինչ, այ հենց այդ հարցը, որ մեր կառավարությունը այդ մտածում է, որ ի վերջո քաղաքի, մայրաքաղաքից դեպի մարզերը տարածվեն, բոլորը իրենց աշխատանքները սկսում են մայրաքաղաքից, որովհետև այնտեղ գիտեք, և բանը ժողովուրդն է շատ, և ապրանքաշրջանառությունն է բարձր, և իհարկե եկամուտներից ստանալու ակնկալիքը այնտեղ ավելի բարձր է մակարդակը, քան թե մեզ մոտ։ Այս է հարցը, որ դրանք ոնց որ ասած դեռ հնը չեն ուզում այստեղ արտադրություն
կազմակերպեն եւ իրականացնեն։ Նաեւ 2009 թվականին պետության կողմից մի հատ քայլ արվեց, կառավարության կողմից, որ մեր մարզում ընդհանրապես ոչ թե միայն մեր մարզում, այլ մարզերում, տարածներում գործնություն իրականացնող ցանկացող անձիկ, որոնք որ իհարկե նորմալ բիզնես ծրագրեր կներկայացնեն էկոնոմիկայի նախարարություն, ապա այնտեղ կքննարկվի եւ պետության կողմից աջակցություն, այսինքն ֆինանսավորում կտրվի այդ մարդկանց, որպեսզի կարողանանք այստեղ, ոնց որ դուք եք ասում, աշխատատեղերը ստեղծվենք։ Մի քանի իհարկե առաջարկ ստացել ենք, մենք քննարկել ենք, մենք այդ փոքր եմիջին ձեռնարկատերի կազմակերպության ղեկավար Կարապետյանի հետ, բայց դրանք դեռևս հենա չենք որոշել, թե որին կարելի է հատկացնել այդ գումարները, որտեղ դա միջև 300 ծրագրեր կա, միջև 300-500 միլիոն դրամ նույնիսկ տրամադրեն ձեռնարկատերին, որպեսզի մարդիկ կարողանան իրենց գործունեությունը ծավալեն, այսինքն չլինի որ գումար չունենք ու չենք ուզում աշխատատեղ ստեղծել, չենք ուզում գործնություն ծավալել։ Դրանցից մեկը ես ձեզ ասեմ, որ օրինակ բանը Արթիկի Սեկլոմաշ գործանի տնօրենի կոմից ներկայացված ծրագիրն է, որը ուզում եմ ընդհանրապես արտադրություն իրականացնի, գիտեք ինքը ընդհանրապես ապակիների կաղապարների արտադրում, ապակիատարանների, իսկ հիմա երկաթի, այսինքն արմատուրայի եւ մյուս երկաթների այդ շինարական արտադրանք է ուզում թողարկի եւ ինքը ներկայացրել է, նաեւ մեզ ունենք բանի Գուլպան Ասկեղենի արտադրական միավորումը, փաստորեն նրանք են ներկայացրել, ունենք նաև նորից գուլպա արտադրող մի հատ կազմակերպություն, որի այդ բաները, գուլպանները բավականին բանը մեր հանրապետությունում որակ ունի, գիտեք երևի հիմնարկյանը չեմ հիշում, Գոմցյան էր տնօրենի ազգանում, որը ներկայացրել է, այսինքն ունենք այսպես ներկայացված բիզնես ծրագրեր, որոնք իհարկե կքննարկվի եւ պետության կողմից ֆինանսավորում կտրվի, աջակցություն կցուցադրվի, որպեսզի մարդիկ կարողանան ներդրումներ իրականացնել, բայց կոնկրետ, որ ես ասեմ, այսօրվա դրությամբ իրականացվել է կամ իրականացման ընթացքում է, չկա, ես ուզում եմ, որ դա մեր ժողովրդական իմանան։ Շատ շնորհակալություն այսպես ձեր իրատեսական քննահատականի համար, որովհետև շատ պաշտոնյաներ կան, որոնք չեղած տեղից այնպիսի բաներ են պատմում եւ հերոստատիտողն էլ անընդհատ սպասում է, թե երբ պիտի վերջին հաշվով ականատեսը լինի դրա։ Բայց այնուամենայնիվ կարծում եմ կան նաեւ այսպես սկսված գործեր, որոնց արժե անդրադառնալ, օրինակ շաքարի գործարանի մասին չեք ուզենա խոսել։ Գիտեք ինչ, ես չեմ սիրում, որ անդադ խոսում ենք նույն կազմակերպության մասին, ինչ խոսենք, եթե շինարությունը ընդանում է, գիտենք դա մի քանի անգամ արձարծվել այդ հարցը, և ավելորդ եմ համարում նորից այդ նույն բանը կրկնեմ և խոսեմ մեր հերոստատիտողն էլ, բայց ռեալ է, ռեալ է, բոլորը գիտեն, որ աշխատանքներն ընթանում է, բոլորը գիտեն, որ դա նախատեսված է մյուս տարվա ավարտին, ճիշտ ասած ես ամթատ հետևում եմ, գնում նայում եմ, պատերը հլը նույնիսկ այդ կողքերի չի շարվել, ես էլ եմ հետևում, և վերջին անգամ հանրապետության նախագահի այցի ժամանակ մենք անցանք այդ բանի կողքով, այդ շաքարի գործանի այգաբաց գնալու ճանապարհից, հենց երևում է ձախ թևի վրա, ես խնդրեցի, որ նորից հատուկ ուշադրության արժանացնեմ, որպեսզի սահմանված ժամկետում ավարտի, և այնտեղ մենակ հեռակցում էր իրականացում, հեռվից դա էր երևում, այնպես որ դե որ դա լինի, լավ կլինի, բայց նաև ես ուզում եմ, որ նորություն ասենք մեր ժողովրդին, ոչ թե այդ հին բաները անդադ կրկնենք, թե սապտի արվի, նապտի արվի, գիտեք, ացիկի գործանակարություն, դա ևս խոսվել է, որ և գյուղատնտեսությունը կարող է զարգացնի, և կզարգացնի նաև գարեջրի արտադրության համար ացիկը, և իհարկե աշխատատեղեր կստեղծվի, դա մեր նախկին գարեջրի գործանի բակում է, երևի բոլորը գիտեն, բայց այդպես էական, որ ես նորից եմ ասում, մեր ժողովրդի որոշակի հատված աշխատանք ունենա և ինչպես նախկինում էր գնա աշխատանքի ոչ իհարկե սպասարկման ոլորտում, այլ արտադրության, դեռևս չեմ կարող ասել, որ ես կարթեն մարդիկ պիտի գնան եւ ասեմ, որ փաստորեն երբեմնի արտադրական դիմակից ունենալու այդ հույսը մի կողմ դնենք,
գյումրեցիներիս համար, բայց այնուամենայնիվ մի ուղղությամբ պիտի զարգանա նախ մարզկենտրոնը եւ ընդհանրապես մարզը։ Ինչ է կարծում Գյումրիում, ինչը պիտի զարգացնել, ինչին պիտի զարգ տալ մշակույթը, թե այ շատ է խոսվում Գյումրին զբոսաշրջության կենտրոն դարձնելու մասին, այս ծրագրերի մասին ինչ կասես։ Գիտեք, ես դրանք բոլորը հասկանում եմ, այս սպասարկման ոլորտը ես ասի բացառությամբ դրա սպասարկման այդ զբոսաշրջիկության ոլորտով դա կարելի է որոշակի իհարկե կլնի, նախ պետք է հանրապետություն գան այցելուները մեր զբոսաշրջիկները, որ հետո մտածեն Գյումրին գալու մասին։ Առաջնահերթությամբ դրա համար մենք այս տարի կառավարության կողմից կարողացանք շուրջ 1 միլիարդ դրամ տրամադրել այդ Աշոցք Ամասիա Մարմաշենի Սկապ Սամասիա այդ խճուղին ասֆալտապատելու համար։ Եվ ձեզ ասեմ, որ հիմնականում իմ ամբողջ մտահղացումն այն էր, որպեսզի մեր Մարմաշենի եկեղեցին կարողանան զբոսաշրջիկները գոնե նորմալ ճանապարհով այցելեն։ Դա կլինի, դրանք կլինի, ունենք հարիճը, ունենք դրանք, չնայած ես ձեզ ասեմ, որ զբոսաշրջիկության համար օրինակ ես վերջին անգամ, որ ես եղա Ղարաբաղում, մենք մարզպետներով իհարկե պարոն նախագահի հետ այցելեցինք այնտեղ, եւ ինձ ուղղակի զարմացրեց նրանց պահպանման, օրինակ այդպիսի հուշարձանների պահպանման մակրության եւ գեղեցկության, սրտացավության հարցը։ Ես չէի կարող ասել, որ մեր հարիճը ավելի պակաս կարևոր է, քան թե իրենց գանձասարը, բայց իրենց գանձասարը, երբ որ այցելում ենք, ուղղակի ամեն մի խոտի հատիկը մշակված եւ խնամված է, եւ այնտեղ մտնելուց երևի եվրոպական ոչ մի երկրում այդպիսի մաքրություն եւ այդպիսի խնամք չէր, չկար, ոնց որ այդտեղ էր իրենց հուշարձաններին։ Այսինքն ես ուզում եմ ասել, նաեւ մեր ժողովուրդը պետք է այդ կարողանանք գրավել մարդկանց, ինչի համար մենք ամբողջ ժողովուրդը գնում հասնում են, որպեսզի տեսնեն, նաեւ գրավում է իրանց այդ պապանման, այդ լավ վերաբերմունքը, սրտացավ։ Ուզում եմ ասեմ, որ նաև դա պետք է մենք խթանենք, որպեսզի մեր ժողովուրդներ դա հասկանա, իհարկե հասկանում են շատ լավ մեր ժողովուրդը, մեր ժողովուրդն էլ այդպիսի պահպանի մեր արժեքները, որպեսզի զբոսաշրջիկներին մենք կարողանանք այսինքն զուտ պետությունից պահանջել եւ պետական հոգածության սպասել շատ քիչ է։ Մենք ինքներս էլ ինչ որ բան պիտի անենք, մենք ինքներս էլ պիտի հոգ տանենք այդ։ Մենք էլ պետք է անենք, այ ոնց որ ասեցիք, թե Գյումրին ինչպես զարգացնել, ինչով զարգացնել։ Տեսեք, մեր մարզը շատ հարուստ է բնական ռեսուրսներով, այսինքն քարով։ Դուք գիտեք, քարը եթե մենք նորմալ մշակենք, չէ՞, այ հիմա ես որ այս հարցը եկել է, որ պետությունը կարող է աջակցություն ցույց տալ մեր ձեռնարկատերին, որ մենք զարգացնենք մեր արտադրությունը, մենք չունենք լավ քար մշակող ցեղ մեր մարզում, այսինքն որակով չունենք այդ սարքավորումները, որով որ ճշգրիտ կտրտվի քարերը եւ ճշգրիտ նախկին ստրոմաշինա գործարանը չի համապատասխանում այսօրվա չափանիշներին։ Ոչինչ, դա հարցը ինչու՞ն է, որ մեր բոլոր քարհանքները փաստորեն օգտագործում են մեր ստրոմաշինայի արտադրած սարքավորումներով, այսինքն քարհատ մեքենաներով, բայց հիմա դա քանի որ եվրոպական ստանդարտներ, այսինքն բոլորը պահանջում են, որ քարը լրիվ համաչափ եւ հավասար պետք լինի, որ պետք է կարողանան այդ ձևով կտրտել։ Գիտեք, որ դա չի կատարվում եւ դրա համար էլ մերը դրսում պահանջարկ չունի։ Այս սրա համար ենք մենք մտածել, որ հենց բնության այդ պաշարները օգտագործելով կարելի է զարգացնել մեր մարզի, մեր մարզը։ Այն դա քարանքները, որ կա, դա շատ կարևոր է, եւ կարող եմ ասել, որ մշտապես եղել է թեթեւ արդյունաբերության կենտրոն մեր Գյումրին, եւ թեթեւ արդյունաբերությունն էլ ի վերջո զարգանում է, բայց դանդաղ, քիչ դանդաղ, որտեղ պահանջարկ չունի։ գիտեք, ամբողջ աշխարհ, ամբողջ Չինաստանը բանը հեղեղել են իրանց արտադրանքով մեր ամբողջ մեր Հայաստանը, եւ արտադրածը իրացում չի գտնում։ Սա է, եւ իհարկե բոլորս ասում ենք, որ մշակույթով կարող ենք զարգացնել, իհարկե դա է։ Կախեցիք հարցը, սա է։ Դա էլ կա, մշակույթով ենք ուզում իհարկե զբոսաշրջիկությունով, բայց ես գտնում եմ, որ պետք է
մարդիկ աշխատանք ունենան, ոչ թե մենք սպասենք, թե դրսից մեկը պետք է գա, որպեսզի մենք որոշակի այստեղ բնակարաններ վարձի, որոշակի գումարներ տա, որ այդ մարդիկ ապրեն։ Իհարկե դա էլ կա, որ դա էլ է կողքից լավ, որ լինի, բայց նաև անհրաժեշտ է մենք իրականից ունենանք կայուն տնտեսություն և կայուն եկամուտ մեր ժողովրդի համար։ Պետությունը նաև խոշոր գումար էր ներդրել այդ զբոսաշրջիկության համար, մեր Արփալեջի արգելոց ստեղծելու համար 2,200,000 եվրո է ներդրել, այս տարի սկսել են նախագծման աշխատանքները, որպես այնտեղ ինչպես մյուս երկրներում են, մարդիկ գնան, հանգստանան, ձմեռը հատկապես դահուկային սպորտը զարգացնենք, մի խոսքով կարողանանք նաև այդ կողմով զարգացնենք դակա, բայց կոնկրետ, որ ես ասեմ, թե այսօր Գյումրին ինչով կարող ենք զարգացնել և որ ուղղությամ, որ արդյունաբերական, որ ճյուղի ուղղությամ, դա դեռևս ես չեմ կարող որևիցե կոնկրետ բան ասել, որտեղ մարդիկ իրենք են մտածում, իրենք են որոշում ինչպես, ինչպեսի աշխատանքներ այստեղ ներդրվի, ինչպեսի աշխատանքներ կատարվի, որ և սպառում ունենա և աշխատատեղ։ Գիննանյա, մի փոքր անդրադառնանք սննդ արդյունաբերությանը, ուրեմն խոսենք այլ ոլորտների մասին։ Այ վերջին օրերին Expo 2008-ը կայացավ և կարծում եմ այցելուների կարծիքները բավականին այսպես հուսադրող էին։ Ձեր կարծիքը այս առումով։ Գիտեք, ես հիմա ասեմ, որ այ դուք ասում եք որ ոլորտով։ Մեզ բավականին խոշոր մեծ տարածքներ ունենք, հատկապես Ամասիայի և Աշոտկի տարածաշրջանում, որտեղ կարելի է զբաղվել անասնապահությամբ, իհարկե զբաղվում են, բայց դա չի քիչ քանակություն է, այսինքն մի քանի կազմակերպություն ունենք, որտեղ որ լավ արոտավայրեր ունենք, դուք գիտեք, կարելի է և այս սննդամթերքի արտադրությունը շատ հիանալի և մաքուր և համով և անարատ մեր այդ գյուղատնտեսական արտադրանքը շատ լավն է հիմիկվանը, բայց դա դեռևս քիչ է և դեռևս չենք կարողանում հենց այդ փաթեթավորման, հենց այդ ներկայացման, հետո իհարկե մեր միջազգային շուկա հանենք։ Այ ես նոր տարուց հետո կկազմակերպեմ անպայման մի հատ հանդիպում մեր էկոնոմիկայի նախարարության այդ բանի հետ, մեր ղեկավար ոչ նախարարի, այդ աշխատանքով զբաղվող, ոչ սննդի աշխատանքով զբաղվող տղայի հետ, չէ, բանը այդ Կարապետյանի հետ, որի հետ օրինակ ինքը նաև արդեն ստեղծել են էկոնոմիկայի նախարարությունում կապ բոլոր եվրոպական երկրների հետ համատեղ, որ այստեղից կարող են արդեն մարդիկ իհարկե իրենց միջնորդությամբ մտնել և իմանալ և տեսնել և համագործակցել և իրենց համար սպառման շուկա գտնել, այսինքն բավականին նոր տարուց հետո ես կիրազերկեմ մարդկանց և իհարկե իրենց կկանչեմ, որպես իրենք կոնկրետ հայտնեն, իրենք կոնկրետ խոսեն այդ հարցերի մասին, որ մեր ձեռնարկատերն էլ կարողանան հնարավորություն ունենան, ոչ թե հենց այնպես մնան և իրենք չկարողանան իրենց համար շուկա ստեղծեն, այլ նաև հնարավորություն կա, որպեսզի իրենք միջազգային այդպիսի կազմակերպությունների հետ իրենց հետաքրքրող և հումքի նյութի ձեռբերման և ապրանքի արտադրանքի իրացման գործընկերներ գտնեն։ Դա էլ շատ կարևոր հանգամանք է, որ հիմնականում մեր ժողովրդը որ արտադրում է, չի, իհարկե այդպիսի հնարավորություններ չկա, որ միանգամից դրսում սպառող գտնի։ Սա է հարցը, որ սա էլ կարողացել ենք որոշակի աշխատանքներ իրականացնենք, որպեսզի այդ կապը համատեղ լինի և կարողանան, այ հենց ասեք, մեր սննդարդյունաբերողները նաև իրենց իհարկե հետաքրքրող այդ բանով, այդ արտադրանքի իրացման գծով։ Այսինքն ռացիոնալ հատիկը կա, պիտի պարզապես զարգացնել և եվրոպական չափանի 2009 թվականին պարտադիր հունվարին, երևի հունվարից հենց երկրորդ տասնօրյակին դա կկազմակերպենք, որպեսզի մեր ձեռնարկատերն իմանան, այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի օգնենք մեր արտադրողին, մեր պետությունը անի արտադրողին, որպեսզի և արտադրանքը լինի որակով համապատասխան ստանդարտներին և կարողանա իրացումը ապահովի։ Կարևորը նա է, որ դուրս հանի։ Եվ մեկ էլ մեր մարզում, գիտեք, ջուրն է շատ, համով և լավ է և մաքուր, բայց ջրի արտադրություն չգիտեմ ինչի մեր մարզում չկա, գիտեք,
ծրագրերում էլ չկան, հետաքրքիր է։ Ծրագրերում կա, հարցերն է, որ մարդիկ ինչի չեն գալի, ինչի չեն ներդնում, չէ որ մեր ջուրը նույնիսկ ճապոնացիներն են գալի մեր Ամասիայի այդ տարածքները, այն խմելու ջրի, այդ աղբյուրներից հիանալի, նույնիսկ մտածում են, որ այդ չի կարծում, որ հենց այստեղ է պետք պետության այսպես միջամտությունը դիտինային, որովհետև անհատը իր հնարավորությունների սահմաններում շատ փոքր է։ Դե հարցը ինչու՞ն է, պետությունը հիմա ես ասում ասեցի, որ դա իհարկե կլինի եւ ժողովուրդը դա կլսեն, ես տեղ էլ կգանք երբի հանդիպումը կներկայանա։ Ինչն է հարցը, բայց պետք է ինչ որ մեկը, որ ձեռնարկի այդ աշխատանքը, որ իրականացնի։ Պետությունը պատրաստ է փոխտա, պետությունը պատրաստ է օգնելու, որպեսզի ինքը գտնի մեքենա, սարքավորումներ, մարզը պատրաստ է օգնելու եւ հողատկացում իրականացնելու եւ հաստատթղթային ձևակերպումների այդ քաշքշուղներից զերծ պահելու համար մենք իրականացնենք այդ աշխատանքները, որպեսզի ինչ որ բանով մենք գրավենք այդ արտադրողին, որպեսզի գա մեր մարզում իրականացնի այդ աշխատանքները, եւ պետությունը պատրաստ է ֆինանսապես էլ աջակցելու։ Իսկ ո՞մ է, թե մենք բոլոր պայմանները ստեղծում ենք արտադրողի համար, որպեսզի արտադրողը գա եւ այստեղ իրականագործություն իրականացնի, բայց այդ անձն է պետք, այդ մարդիկ են պետք, որ չգան խապեն, որ չգան, այ հիշում եք ապակի գործանը բե տվեցինք եւ այդպեսի վիճակի ինգավ կամ մյուս աշխատանքներ, այսինքն կոնկրետ անձը, կոնկրետ ծրագրերը, կոնկրետ նաեւ իհարկե մարդը, որը որ ճանաչենք, որ իրականում աշխատելու է, ոչ թե գալու է գումարները ստանա եւ գիտեք եւ ճողոքի, այո, դա դրա համար շատ կարեւոր է նաեւ ճանաչողական ճանաչելը, թե մարդը ինքը իրեն ինչպիսին է, իրականացնի, կաշխատի։ Լավ, այսպես տեղափոխվենք գյուղ, ինչպիսին է այսօր Շիրակի մարզի գյուղը։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ Շիրակի մարզի գյուղերը դուք գիտեք, հատկապես հեռավոր տարածաշրջանի գյուղերը, որտեղ որ 6-7 ամիս ցուրտ, ձմեռ, անտառ չկա, փայտ չկա, վառելի չկա, ժողովրդի իրենց ապրում են օրվա իրենց կաթը իրացնելով 100 դրամով, գիտեք, տարբեր կազմակերպություններ են այդ կաթերը հավաքում եւ իհարկե ապրում են իրենց տնտեսությունով, իրենց արտադրածով։ Ինչն է խնդիրը, առաջին հերթին, երբ որ մենք ժամանակին, այսինքն դա 2008-ի սկզբին էր, եւ մենք խոստացանք, որ պարտադիր պետք է գազաֆիկացման աշխատանքներ իրականացնենք հիմնականում մեր բանում Աշոտսկի, Ամասիայի եւ Անիի տարածաշրջաններում։ Եվ մի անգամ իհարկե ես նայեցի հեռուստաընկերությունով, որ Տիկինանյանն ասեց, բայց չարեց, դա գյուղացիներն էին խոսում, իհարկե ճիշտ էին խոսում, ես շատ գտա, որտեղ մենք ասեցինք, որ պարտադիր կարգով պարոն նախագահը իրեն նախընտրական ծրագրերում հենց անդրադարձել էր մեր այդ պահանջին եւ մեր այդ հարցին, եւ բավականին գումարներ էր փաստորեն ներդրել, նախատեսել այդ աշխատանքները իրականացնելու համար։ Ուրեմն ես ուզում եմ տեղեկացնեմ մեր ազգաբնակչությանը, որ բոլոր նախագծերը իրականացված է, որ այս տարի արդեն 2009-ի պետական, այսինքն բյուջեով հատկացված է այդ 3 տարածաշրջանների, եւ 2009-ի հունվարից սկսած մրցույթները կիրականացվի եւ արդեն շինարական աշխատանքներ կսկսեն այդ 3 տարածաշրջանում, այ 3 տարածաշրջաններում գազաֆիկացման աշխատանքները կսկսեն իրականացվել, ուզում եմ դա ասեմ։ Բացի դրանից գիտեք, Ամանորյա լավ նվեր կլինի, լավ նվեր կլինի Ամանորյա, եւ ուզում եմ տեղեկացնեմ նաեւ, որ այո, մեր այդ գյուղատնտեսական այդ տարածներում միայն զբաղվում են անասնապահությամբ, ու հիմնականում միջին մեկ ընտանիքի հաշվով խոշոր եղջերա որ անասուններ, այսինքն կովերի գլխականակը միջին 5-6, այդքան գլխականակ, իհարկե միջինը, կամ 1-2 ունեցող եւ կա 10-15 ունեցող, եւ իրենց տնտեսությունը զարգանում է հիմնականում դրանով, հայտերանով, եւ իհարկե մաներ եղջերով, ոչխարաբուծությամբ, ոչխարի, ոչխարներ պահելով, եւ գիտեք, որ հիմի էլ տեսնում եք, միսը թանկանում է, դժվարանում է, եւ մենք նախատեսել ենք, որ 2009 թվականին մենք անդադար ասում ենք այդ անասնաթերման գրասենյակ, այսինքն անասունների մորթելու հատուկ տեղ ստեղծվի, որպեսզի գյուղացիները իրենց արտադրանքը ոչ թե թափեն, ավելի շատ մորթողը եւ տանուղը աշխատի, քան թե արտադրողը, պահողը,
դա պարտադիր 2009 թվականի նաև ծրագրերով նախատեսել ենք, որ նաև դա իրականացվի պետական աջակցությամբ իհարկե։ Հիմնականում գյուղատնտեսչական շրջանները նաև դժվար է, այդ մեր գյուղական բնակավայրերում շատ դժվար է իրենց հողի մշակման հարցերը, գիտեք, քանի փոքր փաստորեն հողագտորներ ունեն և յուրաքանչյուրի մշակումը դժվարություն է, յուրաքանչյուրը հարց է, մենակ միջև այդ տրակտորի վարելը, այդ հնձելը, այդ տանելը։ Եվ այս տարի մեր ֆերմերները, ունենք լավ ֆերմերներ, կարտոֆիլ են արտադրել և տեսեք չնախատեսնված, այսինքն չպլանավորված ցանկեր իրականացնելու պայմաններում, որը որ մեր տնտեսությունում չի կատարվում, մնացել է և դժվար է իրացում։ Գիտեք, հիմնական դուրս հանելի իրացումը դա Վրաստանի Հանրապետությունն է, Վրաստան են արտահանում, ներքին շուկան լիքն է, հիմնականում գիտեք դա սպառում է պաշտպանության նախարարության կողմից մեր զինվորների և մյուսի, և հիմնականում մտածում ենք, որ այդքան արտադրանքը պետք է արտահանվի դուրս։ Այդ դա էլ է մեծ պրոբլեմ, որ մեր արտադրողները արտադրում են, բայց իրացման շուկա չկա, շատ չկա, շատ։ Այսինքն ես եք հենց հետ է կարգավորված, և ինչ է, երբ որ ֆերմերների հետ իհարկե ես հանդիպում եմ բոլոր այդ խոշոր արտադրողների, ի՞նչն է պատճառը, որ Վրաստանում մեր չի կարողանում, փաստորեն վրացիկ պետք է գան տանեն, մեր արտադրողը եթե տանեն, այնտեղ բավականին հարկեր պետք է իրը, 18 դրամ, 18 չի դեմ, իրանց գումարով է, թե մեր գումարով, որ այնտեղ սահմանի վրա ոչ մեր իհարկե մաքսային, այլ իրենց մաքսային սահմանի վրա մեր արտադրողը պետք է վճարի, և գիտեք, հիմա կարտոֆիլի գինը դարելա 50-60 դրամ, իրենք նարժեք ինչքան բարձր է եղել, այնպես որ դժվար է նաև մեր արտադրողի արտադրանքի իրացման հարցը։ 2009-ին դա մենք իհարկե միասին պայմանավորվել ենք, որպեսզի հողերի օգտագործումը, այսինքն մշակումը նույնպես միանգամից բոլորը պլանավորված լինի, միանգամից բոլորը կարտոֆիլ չցանեն, կամ միանգամից բոլորը ցորեն կամ գարի, այսինքն հավաքվեն և տեսնեն, թե ինչ կարող են այնպիսի արտադրանքներ ցանել, որպեսզի իրացվի։ Բացի դրանից մենք 3 ստացանք, որպեսզի այդ հողագտորների խոշորացման նախագիծ, այսինքն դա այսպիսի մտածում ենք այդպես, որ եթե գյուղացիները չեն կարողանում կոնկրետ իրենց հողը մշակի, հարևաններով կամ իհարկե կից հողամաս ունեցողները մի քանի հոգի հավաքվեն և մեկ զբաղվի այդ գործունեությամբ, իհարկե ոչ սեփականության իրավունքից զրկելու, այ իրենց սեփականը մնա, այսինքն հավաքվեն դրանք և մեկը մշակի, պատասխանատուն մեկը լինի, մեկը վերցնի, ցանի մշակի։ Դեռևս այդ նախագիծը հլը նախագիծ է, դա մտահղացում է, բայց դա մտածում ենք, որ իրականացնենք, որպեսզի այդ հողերն են մշակվի և այդ մարդկանց կարողանանք նաև որոշակի հենց այդ ձևով գոնե սննդամթերքով կամ իրենց այդ այսինքն և գյուղացին է անում ինչ-որ բան, և պետությունն են առաջ գնում, բայց դեռևս գործընթացը բնականոն ընթացքի մեջ չի կարողանում ընկնել, իսկ պատճառը գիտենք բոլորիս է հայտնի անցած տարիներն էր, որ մի խոսքով Տիգին Նանյան, լավ, չկա մի այսպես ոլորտ բնակավար, որի մասին խոսելիս այսպես շատ մինոր տոնայնությամբ չլինի, որ ունենք այս ձեռքբերումը, որ մի քիչ այսպես թոթափել եք բեռը։ Դե ես ձեզ ասեցի, բոլոր դեպքերում այ որ ասում եք, ես ուզում եմ, որ լիարժեք հանդիսատեսը, լիարժեք ինֆորմացիա ունենա, տեսեք, ես չեմ կարող ձեզ ասեմ, թե չի եղել, ինչի գյուղատեսության բնակավարում չենք ունեցել ենք, ես տարվան մեր պաստորեն ծորենի արտադրությունը ինչքան բարձր էր, ես տարի կարկտահարում չեղավ, գիտեք, և դա ինչքան էֆեկտիվ էր, մեր գյուղացինները գոնե հույսը դրեցին և ցանեցին և ստացան բավականին նորմալ բերք, որտեղ որ իհարկե տեղադրված էր այդ հակակարկտային կայանները, դա ձերբերում է, ձերբերում է, մեր կարող եմ ասել, որ բավականին մեր նորից եմ ասում բնակարանային շինարությունը, դա ոչ թե ձերբերում է, դա ես գտում եմ, որ մեծ ձերբերում է։ Արդյունաբերության ոլորտում իհարկե չեմ կարող այդպես ակնառու, որից մի բան նշեմ, որ մենք նախկին տարիների համեմատ այսքան բարձրացրել ենք, այսքան ավել ենք թողարկում, բայց նաև ավելացել է ձեռնարկատերերի թիվը, դա ես չեմ կարող մի կոնկրետ ասել, թե որ ոլորտում և ինչ,
բայց բոլոր դեպքերում բարձրացել է, մենք խոշոր ձեռբերումներ ունենք առողջապահության ոլորտում, գիտեք 2008 թվականին մենք ծնդի երեխայի ծնդի համար վճարեցինք արդեն յուրաքանչյուր բանի երկե ծննդատան հիվանդանոցին արդեն ֆինանսավորումը բարձրացավ հսկայական չափերով կրկնակի համարյա, դրա համար մեր քաղաքացիները ծննդատան վճար եւ իրոք անվճար այ եւ ոչ մի կոպեկ իմ կարծիքով այդ բնակավարում ոչ մի ավելորդություն չկա, յուրաքանչյուր ծննդատների յուրաքանչյուր պալատներում կախված է թեժ գծի հեռախոսի համարները, որպեսի մարդկանց եթե մի դրամ էլ ավել վերցնեն, նրանք իսկույն զանգահարեն եւ տեղեկացնեն, այլ դա ձերբերում չէ, խոշոր ձերբերում է, կրթության ոլորտում մեծ ձերբերումներ ունենք, օրինակ մեր 12-ամյա կրթության ոլորտում, որը հանրապետությունում 12-ամյա կրթական դպրոցեն բացել, որտեղ որի 4-ը միայն Գյումրիում, մեր մարզում ձերբերում է, ձերբերումներ շատ ունենք, բայց ես ուզում եմ, որ նաև դա չլնի, մենք ասենք, որ ես ենք արել, այո, մենք պետք է մշտապես թերությունների մասին, որպեսզի կարողանանք մենք առաջընթաց ունենանք, և ես ուզում եմ, որ մեր մարզի ազգաբնակությունն իմանա, որ ամեն ինչ արվում է և պետության, և մեր կողմից, որպեսզի մեր մարզը ի վերջո դուրս գա, ոնց որ դուք եք ասում, ես աղետի գոտի հասկացության այդ անունը դուրս գա իրենց մեր վրայից։ Տիկին Նենյան, մարզպետարանում թեժ գծեր գործում են եւ իհարկե մենք բոլոր ինչ բոլոր դեպքում ես Եֆանից, որ ես աշխատում եմ, թեժ գծի համարը կա, մեր քաղաքացիները կոնկրետ բոլորը դա գիտեն, յուրաքանչյուր օր մենք ստանում ենք 10-ից 15 ահազանգեր, հատկապես որ ոլորտին ուրեմն հատկապես շատ բողոքներ են լինում, ես ուզում եմ իմանան մեր քաղաքացիները, դա ջրի, այսինքն կոմունալ ծառայությունների վերաբերող բաների, խմելու ջրի հետ կապված, քիչ ոչ սահմանվաճանկետներում, որ բավարար չափերով անընդհատ վթարայնության, էլեկտրաէներգիայի կոնկրետ այդ վատ մատակարարման, անընդհատ խափանման, գիտեք, մեր քաղաքում ինչքան էլ մենք եւ իհարկե սեփական մատերին եւ կառավարությանը գրություններ են հղում, որպեսզի մեր էտի վերջու այդ լարանցումները, գիտեք թե ինչպիսին են ներդրումներ իրականացվի եւ կարողանանք ի վերջո զերպազատվենք այդ տնական այդ անընդհատ անջատումներից, այդ ՏՊ կոչված ենթակայանների նորմալ աշխատանքից, նորից էլի մեր քաղաքացիների բնակչության ահազանգերը կա դպրոցներում, գումարների հավաքման համար են ահազանգում մեզ, իհարկե մենք յուրաքանչյուր ահազանգին անմիջապես մենք արձագանքում ենք եւ տեղում վերացնում ենք այդ բոլոր տեղում, նայում ենք, տեսնենք թե ինչպես է իրոք դա կա, թե չկա, լինում են նաեւ տարբեր ոլորտներին վերաբերող հատկապես մեծ բողոքներ կա, ներտնտեսային այդ գազաֆիկացման, այդ գումարների հավաքագրման, ներտնային, ներտնտեսային, ներտնային այդ գազաֆիկացման գումարների հավաքագրման համար, որ ոչինչ չեն անում, հավաքագրում են, բոլոր ոլորտներից է կա, իմ բաժնի աշխատանքներից են բողոքում մեկ-մեկ մեր դիմումների ուղաներից, այսինքն մարդիկ ազատ, այսինքն կապը կենսունակ է քաղաքացի եւ մարզպետարան, դա կա, բոլորին էլ դա հայտնի է եւ գիտեն, որ դա կա, մենք անդադար հեռուստաընկերություններով տալիս ենք հայտարարություն, որ գիտեք, այսպիսի թեժ գիծ կա, կարող եք յուրաքանչյուր րոպե, յուրաքանչյուր ժամ զանգել։ Տիկինյան, շատ է խոսվում այսպես որոշ նախարարություններ մարզեր տեղափոխելու մասին, ինչքանով է իրատեսական այս խոսակցությունը։ Գիտեք, դա ես եւս ես խոսում եմ, որ իհարկե կառավարության կողմից էլ խոսում, հատկապես մշակույթի նախարարության, որոշակի աշխատատեղեր կբացվի, գիտեք, կաշխատեն, մարդիկ կգան, կգնան հյուրանոցներում է, եւ այլն։ Այո, այո, այդ իրատեսականը դա կոնկրետ է, ոչ միայն դա, նաեւ արտակարգ իրավիճակների վարչության մեր սեյսմիկի ծառայության շենքը հենց պատրաստ եղավ, դրանք պետք է տեղափոխվեն այստեղ, գիտեք, էլի բավականին եւ աշխատատեղ կլինի, եւ հետագայում գիտեք, մարդկանց հոսքը այստեղ գնալ գալը, դա էլ բավականին գումարներ
մեր մարսկը բերի։ Ես մտածում եմ, որ նաև սա ինչ-որ կերպ կազդի նաև մեր հոգեբանության վրա, որ այսպես մի տեսակ հիմա ընկճված ենք մենք, չգիտեմ, տեսանելի է դա թե չէ, հավաքական Գյումրեցու մասին եմ խոսում, Շիրակի մարզի ժողովրդի մասին եմ խոսում, ինձ թվում է, թե սա այս ազդակ կլինի, որպիսի մենք զգանք, որ այո, մենք էլ այս պետության լիարժեք քաղաքացին ենք։ Ես ձեզ ասեմ, որ ոչ թե մենք մեր պետության, մեր մարզի ժողովուրդ, այլ առաջնային, դուք չգիտեք, որ Լենինականցին, այսինքն գյումրեցին առաջին տեղն է, ոչ թե մենք էլ պետք է լինի, այդպես է, մշտապես էլ այդպես պետք է լինի, եւ մենք պետք է աշխատենք, որ Գյումրեցին եւ Շիրակի մարզի յուրաքանչյուր քաղաքացի զգա իրեն ամենաբարձր հայտնում, որ Լեննականցին առաջինն է, առաջինը պիտի լինի։ Մշտապես, մենք մշտապես էլ դա հաղորդում ենք, որովհետեւ դուք երևի նկատում եք, որ ամբողջ կառավարության ուշադրությունը միայն այս մարզին ավելի հատուկ է նպատակով ուղղված։ Ուստվանենք, որ ՎԲԿ-ի մյուս մարզերին, որովհետեւ իրոք Լեննականը, որ ասում ենք, որ քաղաքեր Երևանն ուր էր, գիտեք, այդ բոլորը գիտեն եւ բոլորն էլ գիտեն, որ պետք է առաջի հերթին, առաջի կառավարության արտագնացնիստը Գյումրիում ա եղել։ Գյումրիին այսպիսի յուրահատուկ ուշադրության կենտրոն երբեք չի եղել, որ բոլոր նախարարները հերթով այստեղ այցելեն։ Յուրաքանչյուրը իրեն ոլորտով, իրեն գծով։ Գիտեք, ճանապարհաշինարարություն ինչպիսի աշխատանքներ են իրականացրել։ Մենակ էստեղ Գյումրի Արմավիր եւ այնտեղ բանով այդ Արթիկ, չէ, Արթիկ այդ բանը միջև վերևը մեծ մոնտաժ այդ բանը, հորո մոնտաժ այդ ճանապարհատվածը Արթիկի ամբողջ ներսը լրիվ իրականացվել է, ասֆալտապատման աշխատանքներ դարել են նորմալ միջազգային չափանիշներին համար հավասար ճանապարհներ ունենք մենք, իհարկե նաև Ամասյանն է, այդպեսի արդեն 6-8 կիլոմետր արվել է եւ 2009 թվականին էլ է մտել ծրագիր։ Գիտեք, ինչպեսի այսպեսի լայնամասշտաբ աշխատանքներ եւ ոչ մի մարզի, մարզում չի իրականացում, բացի դրանից մեր ամբողջ Արթիկի տարածաշրջանի գյուղերը գազաֆիկացվել է, գազաֆիկացում են նաև Սառնաղբյուրը, այնտեղ Ձիթյանքովը, մենք գազաֆիկացնում ենք նաև մեր այդ ամենա ցուրտ հեռավոր տարածաշրջանը, դրանք բոլորը միլիարդներ են, որոնք որ պետություն ուշադրության կենտրոնում է, եւ մենք ոչ թե պետք է ոնց որ խնդրենք, որ կամ ինչ-որ բան, որ զգանք մեծ քաղաքացի, մեր մարզի քաղաքացիները լիարժեք, եւ կարող եմ ասել վստահ, որ նրանք ավելի բարձր, ավելի հաստատուն քայլերով, ավելի լավ են իրանց զգալու, իհարկե քաստե Արտիկին Նանյան, եթե դեմչեք մի երկու հարց ես որպես տնտեսագետ։ Խնդրեմ։ Այ որքանով է իրատեսական պետության այս ընդունած բյուջեն։ Ինչ է նշանակում իրատեսական, այսինքն իրականների հավաքագրման առումը։ Ես տարբեր որակավորումներ է տրվում, ես շատ լավ հասկանում եմ, մանավանդ գիտեք, որ բյուջեի հավաքագրման աշխատանքներ ես մշտապես պատկերացնում եմ դա ինչա։ Ես ուզում եմ նախորոք ասեմ, որ այո, դժվարացել է հավաքագրման աշխատանքներ, ինչի համար, որովհետև ներկրողները, ապրանքները արդեն սկսել են քիչ ներկրել, դու դա հայտնի է, բացահայտ է։ Նաև մեր աչքի տեսնելով մենք երբ որ տեսնում ենք Յունիբանկի դեմը յուրաքանչյուր օր հավաքված մեր ժողովրդին, իրենց բարեկամներից, հարազատների տարբեր տեղերից եկող գումարների սպասում էին հերթով, իսկ այսօր դուք անցեք, մարդ չկա, այսինքն քիչ է հանրապետություն ներկրումը, արտադրանքի իրացում ոնց որ ինչպես ամբողջ համաշխարհային շուկայում, իհարկե նաև մեր հարաբերությունը մտականներ, բայց որ ասենք, թե ինչպիսի իրատեսական է, երևի դուք գիտեք, որ վերջին, ես ինչքան գիտեմ, մի 10 տարվա ընթացքում երբեք չի եղել, որ բյուջեն չկատարվի, պետական բյուջեն, մշտապես պետական բյուջեն եղել է իրատեսական եւ մշտապես կատարվել է, եւ ես չեմ էլ ուզում ստվեր գցեմ, թե 2009 թվականին պետք է ավելի մանրամասնեմ հարցս,
խոսում է, դժվարան մեր տալու, դժվար էլ է ես ձեզ ասեմ տալը, ես չեմ էլ ուզում մեր արտադրողներին ասեմ կա չեն տալի, գիտեք մեր ժողովուրդը հիմնականում ստանում առևտուրանում խանութներից և մյուսից, կանխիկով չի գնում, գիտեք, բոլորը ունեն բոլոր խանութները տետրեր, որ թոշակը ստանալու ժամանակ, նոր նրանք գալիս փակում են, իհարկե դժվար է նաև մեր ձեռնարկատերին նախորոք հլ դերերից գումարը չստացած տալու, որովհետև գիտեք մեր նորից եմ ասում, ինչքան դժվարություններ կա նաև նրանց կողմից արդեն իրացված արտադրանքի ապրանքի արժեքը վերցնելու առումով, դժվար է, բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ եթե պետությունը ես փաստաթուղթ, այսինքն 2009 թվականի պետական բյուջեն ընդունել է, դա իրատեսական է և ինձ թվում է պետությունը, կառավարությունը ամեն ինչ կանի, որպեսզի պետական բյուջեի եկամուներ ապահովի, ի վերջո է դրանից է կախված ամբողջ տնտեսության զարգացումը, որ մեր աշխատավարձները, գիտեք, մեր երեխաների կրթելը, մեր բուժօգնությունը, ամեն ինչը, և դա ինչպես միշտ արվել է, ես թվում եմ, որ ես տարի էլ կարվի, սա որպես տնտեսագետ եք ասում, սա որպես տնտեսագետ եմ ասում և որպես հարկահավաք նախկին։ Լավ, և ամփոփենք մեր հաղորդումը Տիկին Նանյան, քանի որ ամանորի շեմին է կայանում այն ձեր ամանորյա բարեմաղթանքները Շիրակի մարզի ազգաբնակչությանը, համեցեք։ Ես ուզում եմ, որ իմ ժողովրդին, իմ ազգամեր Շիրակի մարզի ազգաբնակչությունը իմանա, որ Հանրապետության նախագահի, Հանրապետության կառավարության կողմից ամեն ինչ կարվի, որպեսզի մեր բոլոր նախատեսված ծրագրերը իրականացվի ժամանակին, և ես ցանկանում եմ իմ ժողովրդից առաջի հերթին բարեկեցի կյանք, առաջի հերթին այն, ոնց որ դուք ասեցիք, հուսալքված չլնի, վհատված չլնի, մշտապես ժպտա, մշտապես ուրախ լինի, կարողանա իրենց այդ տնտեսական հոգսերից թեթևացած լինի գալիք տարին, և կարողանա մեր յուրաքանչյուր խոստումները իհարկե մենք կատարկած ենք, և առողջ լինի մեր ազգաբնակություն, մեր մարզի, իրենց ընտանիքներում իրենք զգան ջերմություն, ուրախություն, երեխաների ճիչ լինի, և թող մշտապես մեր ազգը գոյատևի, հարատևի, անամբ երկինք եմ ցանկանում մեր ժողովրդին, մի խոսքով այն ամեն լավը, ինչ որ ես կցանկանամ իմ երեխաներից, ինչ որ կցանկանամ իմ ընտանիքից, իմ բարեկամներից, բոլորին ես ցանկանում եմ երջանկություն, հաջողություն։ Շնորհակալություն Տիկին Նանյան։ Շնորհակալություն նաև ձեզ, հարգարժան հեռուստատիտողներ, հիշեցնեմ, փակագիծների եթերում, իսկ փակագծի տաղավարում Շիրակի մարզպետ Տիկին Լիդա Նանյանը։ Սա 2008-ի մեր վերջին հանդիպումներ։ Տարեմուտին դեռևս ժամանակ կա, բայց այնուամենայնիվ փոքրիկ բարեմաղթանքներ, թող որ 2009-ը լինի մեր ձեռքբերումների անկյունաքարը, այսինքն հենց 2009-ից սկսվեն այն շոշափելի, տեսանելի, իրական ձեռքբերումները, որով պիտի ընթանանք առաջ, դե հետ նայել երբեմն պետք է, որպիսի հաստատուն լինի առաջընթացի մեր քայլերը, բայց հավատացեք, անպայման լույս է լինելու։